գալիս եմ։ Հա, մամ ջան։ Ինչ ա եղել։ Ոնց։ Ոնց, վայ։ Այ քեզ բան։ Բա ինչ ա անելու։ Ինչ ա։ Ասում ա քեռի տնկե զուգարանի ծակը։ Էն դրսի զուգարանի մեջ։ Հո հեռախոս չի որ ընկնի, մամա, ոնց անի ծակը։ Էդ իրա սարքած զուգարան, ախ, այնքան մեծ ա սարքել էդ զուգարանի ծակը։ Դրա համար էլ ընկել ա մեջը։ Կերակին էլ ա հետևը։ Հաստատ էդի բանը, հարսի տարած գործերն ա, մամա ջան։ Հրել ա, բրթել ա, ընկել ա։ Զուգարանը, թազա զուգարանը ինչ են անում իրանք։ Դե հիմի, բա ոնց եք անել իրան։ Լավ, լավ, հեսա ես գալիս եմ։ Էլի թազա զուգարան են ուզում սարքեն։ Իրեք հատ զուգարան ունեն։ Թե ասա քեռուդ կնիկ այդքան ուտելու բան ման տալիս ա, դրանք ուտում են, որ զուգարան են սարքում։ Մամա, իրանք այնքան իրար հետ կռված են, որ տատին առանձին զուգարան ա եթում, քեռակինը առանձին զուգարան ա եթում։ Ո՞վ ա տեսել, հայաթի մեջ 4-5 հատ զուգարան ունեն։ 4-5, Էս էլ հեսա վեցերորդն է սարքում։ Դե բան են, կարծրապի տիպեր են կոտրում էլի, ձերոնց Ինչ ա տալի այդքան ուտում են, որ դրանք սարքում են, ասում անգելա, չի կա, չեն կարող փրկեն իրան զուգարան ծակի մեջից։ Ինչ են ուտում այդքան։ Չգիտեմ ինչ են ուտում, բայց ես այն գլխից էլ ջոգել էի։ Որ ես այդ համ հասնեմ այնտեղ, չէ, տես ինչ եմ անելու, քեռուդ կընկամ։ Տատին ասա թող իջնի հանի։ Տատը ոնց իջնի հանի, եկա մեծ կնիկա, ոնց իջնի հանի։ Տատը դեն ընկնի ծակի մեջ։ Ընտանեկան գերեզման։ Դե ձերդ թվի իրան լացելու բանա ծիծաղում ես։ Ընտանեկան գերեզման։ Հազիվ էր էլի քեզանից։